Kristallin, Hamovjur, Patmakan Akhpurits. Մոխասը քադրուտ գնանք, բայց ոչ թոքել ցերկտակա։ Հայկական հատրուտինի։ Գնանք Իլամին էլ ի՞նչ ապրիկ, Ալիևեն էլ ի՞նչ ապրիկ։ Բայց ձեզ ոնց որ երաշխիքներ է տրվել, որ հայ ոստիկան եւ ադրբեջանցի ոստիկան է շրջել եւ պահելու։ Չէ, թորքեն ոստիկան ծուն ի՞նչ կանում։ Թորքեն լավ ճանաչում։ Իմամուսին զոհվել այն ուսնիրեք TV-ն թորքը ձերկով։ Դեակներ չեմ տեսել ես։ Ոնց գնամ թուրքերին հետ ապրեմ ես։ Ոնց գնամ ապրեմ, վե թուրքը սպանել է իմ մամուսին ես, զողվել է։